գնում ես։ Հա, ես արդեն պետք է գնամ, էլ չեմ կարող մնալ։ Մի քիչ եմ մնալ, էլի մի քիչ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարև Մինեսյան։ Բարև։ Հասմիկ, ի՞նչ ինչ գործ ունիր։ Ինչ Հասմիկ։ Յանիկ պես նակաուտի տակ ես, հա։ Հասմիկ որ նոր ստեղից գնաց։ Այո, ահա, գրադարանը բոլորի։ Հա։ Դու դերի հետ էի ցրեկել։ Այո։ Ինչից ուզեց, հա, այդ տեղը։ Այ չէ, լենա եմ ու դերեկել։ Ավելի ինչ ես արսնոր։ Ոչ, պրոստա։ Ահա։ Բլենան ուրա։ Ստեղն գրել։ Քեզ է թողել է իրա փոխարինով, հա։ Բարձ։ Սաղդի քամը հանեց։ Իրա ջան ասպես տակի սորվեցրեց, այդ օրվան մի հատ թեթև քամի կեմն իրը մերսիրը։ Դու լեն ջան, մերասելո, վերա, վերաս էցի քնելուց առաջ ես հանդելու սամուտները բաց թողեք նոր քնեք, չեն լսի։ Դե լավելի մինաս դու էլ։ Դուսը ցուրտա մինուսը ինչ պատուանները բաց թող։ Դու տես դենես որ զինվորներդ կոփին։ Ոչ թե, կազարմեն դարձել եք սաունա։ Քնելուց առաջ 30 րոպե կարելի է օթափողել, բայց պատուանը բաց պետք չի պահել։ Դու այդ 30-ն էտաժը չեն ենել, այն ջան։ Իրանց ու մենաս կոճով ապշեք պագին ոտ չի խաղա։ Դիմացիալ չոնը, մի սերես կե կանստի։ Որի վրա շոր տվեք ճամ շոր։ Այլը դավալց է, պիրում է աջան, լոգնեք էլ է, վերեցրեք էլ է։ Բաց էլ է, ակուրատնի, արեսքը, արեսքը։ Թոնջիդ պես ամնջիր է։ Դոին չամբարձում պես ուշադիր գնաս, իշխոր կյանքիդ մեջը ճամշանի բանիկը չես տեսի։ Չէ, ուղղակի հետաքրքիր է։ Ինչն է հետաքրքիր այդ տեղը։ Դե, կյանքում չեմ տեսե ոնց են սրսկում։ Ցույց կանից հետ չես տեսի։ Այսինքն որտե՞ղ տեսնեինք, միշտ մեջկով եղե, չես սրսկում։ Վերջ, մեջքի վրա պարկած։ Տեսեկը, տեղի ջան, մի հատ տեսեկը, ճամշո ջան։ Գիրում էլ բռնի գոտերից։ Գիրում յան, յա։ Կամած, կամած, գուշ, նուրբ, նուրբ վարվի։ Ապրիս, սյո, արեք իսկով, լավ է։ Մոզո ջան։ Ես դու էլ ես տիր։ Հայրի մի հատ քեզի սիրեմ, Մոզո ջան։ Ալավի չէ բերաններից բացել, մարդը վատա։ Դե տեսնի կոր, վա, դե դու համար ես, արի մի հատը Մոզո ջան քեզի։ Այրա հեմ մենք դրա չարը տուն։ Ա։ Ես շպատի ունես չարը տուն։ Դու ի՞նչ պատի, վայ տղա, ո՞ւմ ենք դու չխելի, ան իմանուս ես դալ, հա։ Գինաս։ Քեզ շատ ասիրում դրանից, հա։ Լավ, չարշո տղա, ես սпасի դու գլավնաս, ես քեզ հետ դու խոսամ։ Ինը օլա գծեմ որ երկու հատամ ավելի դա։ Ի՞նչ եք բերել դա։ Եղք, եղք, չարա ոնց եմ զզվում, արա որ հարևանի ողջոներ գալի խարվում են իմ ողջոներին։ Զզվում եմ։ Ում է դես ծո։ Շատ եմ զզվում, քիչ եմ ունում բրնեմ խուզեմ, ահ։ Դո ում։ Ողջոներին։ Հերի գագո, հրխշ։ Ես ոնց ամենակահել եք։ Սրանք վեշտի իրեք հոգով են գալ է մեր չաստի գայգո մագոների պես։ Դեն ասետ մագոներին թողել աստի ընդե մենակ եք իրա։ Հրի, հրի, հրի դարայ։ Հրի, շատել է, հրի, հրի։ Չեմ հասկանում, ի՞նչ եղավ այդ նկարը։ Ի՞նչ նկար է։ Այն աղջկա Մարայի նկարը։ Այն որ ես վերջի ուղղանելու ժամանակ էի ծանոթացել։ Հա ինքը, տեսել եք։ Չէ։ Բայց այն Հակոբյանն էր, ոնց որ վերցրեն այն, հա։ Բայց իրան ո՞վ է թույլ տվել։ Այդ նրանից է,
որ գալիս է մեր վաշտ, ինչ ուզում անում ա ու վերջում բան չենք ասում։ Սպո, մարդ ուղարկի թող դրան կանչեն։ Մյուս անգամ եկել ես մեր հայատ, չէ՞։ Քեզի մորթել եմ ուտեմ գագո։ Հելի կլա, լա։ Արդեն ջան։ Ինչ է պետ, Նասկի։ Հա։ Էլ Նասկի, զույգը, Նասկի շուտ։ Հետո այդ տղա հակածը չէ, թազա, Ավետ ջան։ Դուրի, դուրի ես կլեցեմ, դուրի ես։ Ջանա։ Լցրու Մինասյան։ Դե՞ք չէ լենդի դուիդ։ Ինքանոր թերճի հերիք է, հա։ Լցրու, լցրու։ Ան, սկանելու, ան։ Սեո ջան։ Լցրու Մինասյան։ Գալես մի դաշ, թող հոտ քաշի։ Մերուն է։ Աջամ շո ջան։ Ահա։ Մինաս մի քիչ լից։ Հա լացած է, դիա հերիք է դու է վատ։ Հերիք չէ դատկանը։ Հերիք չէ։ Լավ քամի է։ Հակցեր եկել է, տեղ եկել է, հակցեր եկա։ Մեկը պահիք ոտը։ Պահիք էր, ավետ ճան, ոգտ եկել է։ Ձեզի տանել եմ սարը, սիրտն է դիշկան ուզում է խոտ ուտեք, ընձել կերեք ձեր չարը թանում։ Լեն, կսեմ, յանի կսեմ թող ես սպիրտը մեն աստեղ, ես գիշերն են էլնիմ, թարմասնեմ, Նասկինը թրջեմ, հակցնեմ, թրջեմ, հակցնեմ, նորից թրջեմ։ Չէ Մինասյան, պետք չի թարմացնել։ Ոսկիս եք ճանը լավ մասաժ ենեմ, ես շպեմ էլի սպիրտով, է։ Մինաս, դե ասես պետ չէ էլի։ Համբես վրա տվեցիք, ճանշանիս մասին կմտածեմ, գիտեք։ Դու քո մասին կմտածես։ Ինչ եղավ է տղեն։ Հակոբյանը վաշտում չէր։ Տղերքին ասել եմ Զորամասի տարածքում նայել։ Նաս այդ Զորամասի տարածքում ի՞նչ է անում։ Ախպերություն, ի՞նչ կա, ի՞նչ է, եկեք կանչել։ Այն աղջկա նկարը, որ այսօր վերցրեն նայում էր։ Ո՞ր էս դրը, հա՞։ Դարակի մեջ։ Վերցրեցի, նայեցի, էլի դրի տեղը։ Բայց ինչ իրավունք ունես մտնես դարակը նկար վերցնես։ Ջևոր ջան, բա մենք աղբերներ չենք։ Բա աղբեր նախպոր դարակի մեջ իրավունք չունի մտնի։ Լսի Հակոբյան, հիմա այդ նկարը չկա։ Ու քեզնից հետո այդ դարակը բացող չի եղել։ Ջևոր ջան, մեռնեմ ես քո սրտին, ես ի՞նչ մեղավոր եմ։ Եկե վերցրեմ նայել եմ, էլի դրել եմ տեղը։ Արա բայց ջև վատ ճաշակ չունես, գիտես։ Մալածես, ապե, դու տղա ես։ Լավ տղեք, ես գնամ, քունը ստանում ա, էլի։ Ապեր, կարող ա Զորամասի տղերքից են վերցրել։ Խելքս բան չի կտրում։ Բայց մի հատ գնամ նայեմ։ Ցորտակությունը իջնում է։ Իշքան։ 96 է։ Ափսոս։ Մինասյան։ Արա ոչ թե ափսոս։ Ձոդե հեշ կուզես այոր շուտի ճավ։ Որ խնայք էլի մեզ մար, ի՞նչ վատ խնդացիք որ տեղեք, է։ Մինաս։ Հիմա ես մարդու առողջությունն է կարևոր, թե ձեր ծիծաղալը։ Լավ ծումբես, վրա տվեցի, լավնակը խոսպես չի մնա, ուշտը շուտ լավնակը, պրոստե քիչ շուտ լավ ծավ իշխոր։ Լավ վերջացրեք, հիմա ինձ լսեք։ Ադյալի մեջ լավ փաթաթում եք ու բերում եք բուշկետ։ Ավայ։ Էլ էլիկ։ Անա դու նայեք չզախնի։ Օկնիք դե։ Հա, այստես ես կոմից բռնի։ Հա։ Ապա, արա, օկնի։ Չտե թոնեք էլի, խնդանք էլի։ Գագո ջան, ստեղ ես էլի, ի՞նչ գալ, քաշեն ես թատրը։ Հələ պատմե դեսնի։ Ես ի՞նչ խոմանացիս կա։ Դեմ որ ասել էր էլի Մինաս ջան, հեքիաթի համար։
Հացո գիտեմ օրը, բա համույի հետ պետի կայեք ես ուրեք։ Ինչ եք հատ է, Մինաս ինչ ասում է։ Դե, Սամ ջան, Կակոն ու Համոն պետի մեզի համար հեքիաթ պատմեին, որ մենք քնեին։ Լավ է, թարգի Մինաս։ Այն ճորակ չէր ուզենա, Կակոն քեզի համար հեքիաթ պատմեր, դու քեզի համար քնեիր։ Չէ, ես չէի ուզենա, տեղով սաղ վաշտով հեքիաթ եք։ Լսի Ավ ջան, չի ուզե։ Այսօր չի ուզե, բայց երկուց ադբոյից հետո երկուսով կուկակ, հեքիաթը կպատմեք ու կերտակ, եղա։ Եղա։ Ո՞վ ես։ Ա, շատ։ Ա, մենակ նայեք պատրաստված կա, կարգին հեքիաթյանի չվախենանք, էլի, լսելուց քնինք։ Դե մի քնա քնելու ախ մեջ։ Բարի շրջ։ Բարի շրջ։ Ռուս բարի շրջ։ Մինաս։ Ես ինչ թազա ու ինզոիններա։ Հեքիաթ, եսի մինչ։ Դե Սամ ջան, հասկնաս։ Էս Կագոն ու Համոն շատ քսիեն գիր կարտան։ Աբխելկերները իրանցը չէ, ասես գիտես ինչ կան կարտան։ Ինչ օրինակ բերեմ, դու ինչ գրես, չէ՞։ Այդ նույն ձևով էստեղ է կարտանը։ Է հատկան կարտացել է մետեղը բդի պատմե՞ թե չէ։ Այստեղն էլ իրանց այդ հնարավորությունը տվել է։ Այստեղ է շատ բարի տղա է, էլ շատ է գիտեմ էլի, գիտե։ Մինաս։ Բայց սրա դեմքից ես չերեմ որ կարտացածա։ Դապ ջան, դե նոր է, սկսե դեռ մարդ չի երը։ Եյե, տա բուշկետ, քնի։ Բախտի ջան, քեզի բարի գիշեր, բարի ծառայություն։ Մերսի։ Քեզ էլ բարի ազատում։ Ահ, կամա, ցավածը ոդիս գզարգի, չի, վերջի չի կարելի, չէ՞, այդպես է ընկերությունը։ Բայ մինաս, մինաս։Ո՞ն է այս աշխատը։ Բախեցա արա, չես կարող մի քիչ կամած մոտենաս, արա շնորհքով մոտի կացի։ Բայց ինչ ծի որ վախեցար։ Ո՞ն է այդ աղջիկը։ Անգերուիսա։ Բաթու անգերուհի ունի դու չես։ Արա Փիրումյան, քո կարծիքով իմ հետ ինչ լումա պիտի գամ քեզ ասեմ, հա։ Ջուզես միսա։ Արա բայց ի՞նչ լավն է։ Ջանք սապ է։ Փողոցում ով տենում է, չէ՞ խփնվում է։ Չէ, հա։ Հա բա ո՞նց ախպեր։ Գիտես ինչքան մարդա խառնե որ վրես դուրս գա։ Բայց ինչի՞ քո վրան դուրս գա որ։ Արա դե որ ծանոթանա էլի։ Դե դու ուրիշ տղա ես։ Ո՞ն ունի քո հնարավորությունը նոր։ Ո՞նց կարամ ես սրա համարը ճարեմ։ Ինչ կա։ Բաշտի տղերքից ճշտեցի, իրանց մոտ չէ այդ նկարը։ Ախպեր ասում հաստատ Հակոբյանի մոտ է, ինքն էր վեկալել նաև։ Հա բա ո՞նց իմանանք իրա մոտ է թե չէ։ Այս երկրորդ Վաշտիս չի։ Հա, երկրորդ Վաշտից է։ Ապեր մի հատ կգաս։ Ես։ Հա, հա, քո հետ եմ, արի։ Ինչ կա տղե։ Ախպերս ձեր Վաշտի Հակոբյանի հետ ո՞նց ես։ Նորմալ ապեր։ Մի բան որ խնդրենք կանես։ Ասեք։ Կարաս իրանից իմանաս, իրա մոտ աղջկա նկար կա թե չէ։ Բայց նես չգնաս մի անգամից արսնես, էլի։ Հերվից գազ։ Ճոգիր, չէ ինչ եմ ասում։ Բայց հանկարծ ասես որ մենք ենք քեզ ասել։ Եղավ։ Լավ։ Հենց մի բան իմանաս խաբար արա, լավ։ Եղավ։ Ո՞տեղա չի։ Խելո գավեսով իր համար։ Դու վերջն ես։ Կյանքս։ Տեմ։ Գևորիկ։ Արա Գևորիկն ո՞վ ա որ։ Հակոբյան։ Հա ջան։
Ապեր նոր էլ 4-րդ Վաշտի տղեկի տեսա։ Հետո գնացի կանչեցին իրանց մոտ։ Ահա։ Էլ չկա։ Հետո Ապեր լսի 4-րդ Վաշտի տղեկին տեսա։ Են Գևորգներ ու Արմենը։ Ահա։ Կանչեց ասեց Համբարձում ջան, արի։ Գնացի մոտները։ Հիմա ես ցենց գնում եմ։ Լավ, էլի գլուխը ցավացնեմ, ախպեր, կարող եմ ոտը աղջիկա նկար լինի։ Չէ։ Չէ։ Իմ ոտ նկար որտեղից։ Էն էլ աղջիկա։ Բայց ճիշտ ասած ես էլ զարմացա։ Չէ, ցավը տանեմ, տենց բան չկա։ Լավ, ուրեմն տենց է կասա։ Հա։ Վաշ։ Շարվին, սխեր շարում որ։ Յուսիմ։ Հարա։ Տղե, կես ժամից գնում ենք ձգումների քննությունը հանձնելու։ Ուրեմն այնպես պետք է լինի, որ Վաշտի ընդհանուր գնահատականը գոնե 4 լինի։ Հիմա գնացեք, հանգստացեք ու պատրաստվեք։ Ախր, ես չեմ կարա։ Կարաս Համբարձում։ Է, ոնց կարամ, է որ իր եկա դազիվ եմ անում։ Համբարձում։ Չես հիշում, որ նոր է իրեկել մի հատ էր ձգում։ Հետո աշխատեցինք, դարձրեցինք 3, հետո 4, հետո 5, հիմա այսօր 8 հատ պետք է անես։ Ինչքան 8 հատ։ 8 հատ հաստատ չեմ կարա։ Չեմ կարա, այտենց բան չկա Համբարձում։ 8 հատ եղած ինչա որ չանես։ Գնացեք, գնացեք, հանգստացեք ու պատրաստվեք։ Տղեկ, ես հաստատ գիտեմ, ես էլի չեմ կարողանալու այդ ժիմը անեմ ու սա Վաշտի իմ պատճառով ցածր հաստանան։ Լավ այ ախպեր, մի նեղվի։ Մենք քեզի կօգնենք, արխային եղի Համբարձում ջան։ Փիրում ջան, ո՞նց պիտի օգնենք, է պիտի ինձ բարձացնեք, իջացնեք, համ էլ ստուգող մայորը ընդեղ ա լինելու։ Այդ մալ չէ քսեմ, մենք քեզի բալետ կենենք, քսենք Համբարձում, Համբարձում։ Համ էլ ախպեր, դուխ գիտանք քեզի։ Է, այտենց որ անեք ավելի վատ, չեմ կարողանալու անել։ Տղեկ, հենա լսեք։ Իսկ եթե կողքի Վաշտից մեկին բերենք իմ տեղը անի, հա՞։ Չես կրնա պես բաննես։ Վարդանյան ընդեղ պիտի եղնի։ Դա ի՞նչ անենք, ի՞նչ անենք, ի՞նչ անենք։ Սպասի, հենա նստի։ Նայք, այստեղից մի հատ պրուժին եմ կապում, ինքը այսենց գալիս է, մյուսն էլ այստեղից։ Երբ որ ժիմ անեմ, պրուժինը կձգվի ու հեշտ կգնա։ Հա՞։ Լավ էլի Համբարձում թարգ է։ Տղեկ, բայց վատ միտք էր։ Լավ, թող պրուժին չլինի, թող ձիկ ռեզին լինի, հա՞։ Կարող եմ մոտները տլնի։ Հա, ասե, ռետուզիս ռեզինը խանեմ ու տամ քեզի։ Մեր մոտ ռեզին որտեղից այ Համբարձում։ Լա։ Սպասեք, մի հատ գնամ կողքի Վաշտ, տենամ կարող է ռեզին ունենալ։ Մեզ բան չունես ասելու։ Ունեմ, ոչ չունեմ, տղեկ ջան։ Դե, այտենց քո ասած ձևով այտենց հերվից եկա, ասեցի, ասեց չէ։ Ինչ ասեցիր։ Ասեցի ախպեր ջան, սենց, ասեց չէ։ Արա ինչ սենց, նորմալ բան ասա, բան հասկանանք։ Տղեկ ջան, ուղղակի հիմա շատ վրազ եմ, հեսա քնություն ունենք էլի հանձնելու։ Գնամ քնություն անձնեմ, հետո կգամ կխոսանք, լավ։
Սպասենք։ Հա, մեկ էլ մի բան ասեմ, էլի։ Կարող է ձեր մոտ հաստ ռեզին լինի։ Ինչ ես անում ռեզին։ Դե այնտեղ պետք է, էլի։ Գնա մեր Վաշտի կապտյորշիկին ասա, թող կապտյորքում նայի, ասա Գևորն ասե։ Տես, եթե քո ուզածը կա, կվեգալես։ Եղավ, Գևոր ջան։ Տղեկ, հոպ, ճարել եմ, ճարել եմ, տղեկ, ճարել եմ։ Ձո դուք ու գլխիդ կսարկես։ Շուտ արա, շուտ արա, տղեկ ջան, մի հատ օգնեք ես, ես շուտ։ Բայց հետի օր կապին Խեբեյտը կից Երևա։ Ոչինչ, ոչինչ, ես դրանց կանեմ Երևա, եկեք մի հատ օգնեք, շուտ։ Դտես, չսես թե չսի։ Հա, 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 կապեք, կապեք, կապեք։ Ահա, մենակ ձիկ, այսինքն լավ ձիկ լինի։ Ահա, այդտեղից է կապի։ Ահա, ձերտեղից։ Հեսա դուք տեսեք, ես այսօր ինչ ջիմ եմ անելու։ Հեսա տեսեք, սաղ Վաշտը 5 է ստանալու, է։ Ահա։ Օպա։ Ահա, լավ է, շատ լավ է։ Ահա, շատ լավ է, նորմալ է։ Վաշ Շարվի։ Տղեկ, մի հատ օգնեք շուտ էս Խեբեսը հագնեմ, էլի։ Կանչեցին։ Այ։ Այ, ամփար։ Ձո, գոտին, գոտին։ Զգուշ թե վեր դկից, քես հանգած չքանդը։ Ահա, հեղավ։ Գնացիք դրիջ։ Զիմոներ ենք մենք, գայլում ենք վստա, ու չենք նա